Վարդան Ղուկասյանը ծաղրածու է, քաղաքական ծաղրածու։ Երբ որ այդ քաղաքական ծաղրածուն, որը մոռացել է Գյումրու քաղաքային կոմունալ խնդիրների մասին, որոնք պետք է լուծվեն, բայց լուծում չեն ստանում եւ գնալով շատանում են, խոսում է ինչ-որ բարձր քաղաքականության մասին մեկ ենթատեքստով, որ մենք պետք է լինենք ռուսի տակ։ Իր ասածը դա է, եթե չեմ սխալվում, ամբողջը չեմ լսում, բայց միտքը դա է։ Մտքի թռիչքը սա է, մենք պետք է լինենք ռուսի տակ, այդտեղ մենք չպետք է լինենք, որտեղ ռուսի տակ տաք է։ Միգուցե պարոն Ղուկասյանի համար տաք է, տաքուկ տեղ է։ Ինձ համար տաքուկ չէ։ Եվ ցանկացած ողջամիտ մարդու համար չի կարող լինել ստրկությունը տաքուկ տեղ։ Մենք ուզում ենք ազատ ապրել։ Ինձ համար ազատությունը գալիս է մեկ հանգամանքից՝ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունից։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան լինելը իմ ազատության գրավականն է։ Ես չեմ ուզում լինել ռուսի տակ։ Եթե Վարդան Ղուկասյանը ուզում է ռուսի տակ մտնել, թող գնա Մուխասարանսկ, մտնի ու ապրի ինչքան ուզում է։ Եվ այնտեղից ում ինչ ուզում է, թող ասի։ Ոնց ասի, իր ասած ընդհանրապես ինձ հետաքրքիր չի։ Ես չեմ ուզում դա անել։ Եվ ես դա չեմ անելու։ Եվ երբ որ Վարդան Ղուկասյանի նմանները այսպիսի բաներ են ասում, սա մեր ժողովրդի համար պետք է ցուցիչ լինի։ Եթե իր նմանները ասում են ռուսի տակ լավ է, ուրեմն դա վատ է։ Դա չի կարող լավ լինել։ Գյումրեցիները արդեն փոշմանել են իրենց ընտրության համար։